Սիրելի հետևորդներ, Յոժավարի հաղորդումը արդեն կես տարուց ավել է իր ձեզ հետ է։ Միասին կերանք, խմեցինք, եփեցինք, թափեցինք, հետարքիր բաղադրատոմսեր իմացանք, ծանոթացանք հետարքիր մարդկանց հետ, կարծում եմ, որ կարելի է իրարից մի փոքր հանգստանալ։ Դրա համար մենք գնում ենք Արձակուրդ մի ամսով։ Բայց որպեսզի շատ չտխրեք և չկարոտեք մեզ, մենք դες համար ծաղկակաղ ենք արել տարբեր հաղորդումներից հաջողված կտորները, կարող եք նայել և վայելել։ Հա, չմոռանաք, գրանցվեք, այստեղ, այստեղ, գրանցվեք, այո, ես ո՞վ ձեր գերին չեմ, ցանկանում եմ ձեզ բարձր ծառայություն և առողջություն, Աստված ձեզ հետ։ Յարս ասած գնա արտև արի, արի, գացի արտև ոտս կեպապ, կարին, կարին, Յարս ասած գնա արտև արի, արի, գացի արտև ոտս կեպապ, կարին, կարին, ախին փոքրիկ տոտիկը ներին հարկավոր է, Կոշի, կոշի, որին փոքրիկ տոտիկը ները էլ չէ մտի, Փուշի, փուշի, ախին փոքրիկ տոտիկը ներին հարկավոր է, Կոշի, կոշի, որին փոքրիկ տոտիկը ները էլ չէ մտի, Փուշի, փուշի, Ա, լայմը, լայմը, ուր ամեր լայմը։ Լայմը, ուվ, մենց ավոր լայմը, լայմ չլեցնեք։ Ուվ, we have forget it all, անդասիրը, it is lime, lime, այդ լիմոն ա, lime չի, oh, it's no lime, I'm so sorry, it's no lime, lime bed, staff, staff, where is our lime, lime, it's like a bidding, վերցնում ենք չապաջանք մանքնիշի, Տոպորը, յաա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 ա
Հետո, հետո երկի հավը էպի մերինք տարանք, տարանք մերինք է հավը։ Կարաց երկ ես տեց, ես շիշ, չէ։ Եսի որ մասնա հավը։ Եսի, որո։ Այդ մասնա, թե չէ։ Եմ էտ պապա էտ պամիդոր վեկալ։ Միատ։ Միատ։ Դի ջեպտ։ Ահան, տրանք, ուրեմ նայիր։ Մի անգամ մի մարդ ասում է լոռու մարզով, ակը թողնում ապ, չանում ակը։ Մի լորեց իմ մարդը հանում ասում, ապ ոջան ասում, ակը չպճացել ա, արի քեզ իմ ակը տամ զապասկեն, էլի, վերա ունում զապասկեն, դնում աբար, ուզում ագրում ասում ար, այդ բաս մետ ոչ իմ համարը իմացար, ոչ իմացար վերադարդար են թշել, բա որ վերստեմ ու գնամ ես ակը, ինչ ես անելու, ասում ար, դե ինչ տիանեմ, վեր ունես, վեր ունես, էլի, ասում ար, ճիշտ էր ասմելի, որ դուք շաշեք, ասում ար, մենք չենք շաշել, դուք եք գ**ը, մի ես հիշում եմ, քո հարազատ մորը, երբ քրքրում եմ, քո Facebook-ն ու մեյլը, իսկ ես հիշում եմ, քո տիրոջ մեյլը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, երբ ասում եմ, որ հին է իմ միակ շորը, ես հիշում եմ, ոչ միայն քո մորը, երբ ասում եմ, չի սազում քեզ բեղը, իսկ ես հիշում եմ, քո ամբողջ ցեղը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, ես խնդրում եմ ինձ միջայնացրու, իսկ դու տուալետի կրիշկան մեկ-մեկ բարձրացրու, դե կներ ես, ես էլ սնայպեր չեմ, հերիքով բոլեղով քո տեղը մաչեմ, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, լա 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 լա, ինչ ուրախ է ընտանեկան կյանքը, ինձ հետաքրքիր է, ինչ է կլուբն ու փաբը, ավելա հարդուք արա ու հարակի մսի կապը, քեզ հետաքրում է միայն իմ աշխատավարձի չափը,
Իս դու լցնում ես ինձ վրա ամբողջ տան շանլակը Ինչ ուրախ է ընտանեկան կյանքը Ինչ ուրախ է ընտանեկան կյանքը Tanay nay nina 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 nina Oh Գնամ ես բարը Հա լավ արի բարը Բայց սացիվի լավ է հնչում, սացիվի։ Սացիվի չի, սացիվի է, բանան դա, վրացական է։ Հիմա սացիվի, թե սացիվի։ Սացիվի։ Վրացիան որ խոսում ես, աղեկներով խոսած, գիտես։ Արսես, արսես, ազմի հետևորդներ, չէ, ազմ պարսես, հարգելի հետևորդներ։ Այո, հետևորդներ, մարդիկ, ովքեր որ գալիս են մեր հետևից։ Լավ չստացվեց, իհարկե։ Արի սկսենք գազարից։ Մի գազար քեզ, մի գազար ինձ։ Շնորհակալություն։ Հիմա դու հաստես ուզում թե բարակը, որպես հավջուտակար։ Դե ես արդեն իմ ընտրությունը արեցի, ես վերցրեցի։ Չլոճվես, հա, դա վերց ու լավ։ Դե գնացինք։ Էս ուտում ենք թե քերում։ Ասել էի, քերում ես, հա, քես բան։ Քերում ենք, գիծի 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 գիծի։ Բայց ի՞նչ որով եմ քերում։ Մաներով, սոխը մաներ, մաներ։ Չէ, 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 հաստով, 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 հաստով։ Սա խաղալի կարողակի, բայց դե էլի քերումա ոնց է չլնի։ Ահա։ Էսի բան կանեք, արա։ Կամ դեկա քերել ամբողջությամբ։ Այո, այո, այո։ Սենց քերեցինք, քերեցինք, քերեցինք։ Չէ, էս էսօրվա բան չի։ Լավ, էսա նարեք իրա հաստը, որ քերի պրծնի, հետ ինին բարակվել ես կքերեմ, կպրծնեմ։ Մերոնք շատ կենեն, մերս կեներ, պիսոկը գլծեր վրեն։ Պիսոկը ինչի։ Հա, որ ուտեք, չէ։ Ես, քաղցրակեր։ Այո, ես էլ եմ սիրել։ Քաղցրկերանք։ Հետ բանչկա, բանչկա։ Հիմա մի քիչ, հիմա մի քիչ քիչ կուտես քաղցրս։ Ես էլ ասեմ քաղցրից, հրաժարվել եմ արդուրջան, երի բանում կա, հրաժարվել եմ, բայց դիք սելու բանչը։ Չի ես չեմ կրը հրաժարվել։ Դու չես կրը, ես էլ չեմ կրը, բայց ուզած ինչ սեմ։ Դարդերս մի իշացրու։ Կարդե ճան, ես չեի ուզես էի, բայց դե Իրականում շատ բարձ բան է, շատ։ Չնայած որ ժամանակին կերագրեց։ Այդ է, սյո այդ է։ Բալում էլ կա, ժամանակիների լավ է, վերջ։ Գնացիք։ Կարլի ջան, քո կենացը։ Եթե բամեր կան, դե չի դեմ կկտրեք, կհանեք, դե չէ։ Կարլին միշտ սարն է, սարուց։ Սախ կան է սարն։ Ձերքերը, ոտերը, ոչ որ մերելի ոտու ձերն է դա։ Եկավ, դե վերջ ամուսիններն կրկեցի, տակ ծավ, բրձավ, արունը սկսեց խաղալ, սպես էրեց։ Բարի քիր։ Կարին, ապերը։ Կարին, մե բամե կար, կենենք, ինչ կենենք։ Բայց ականց, կանանք ինչի են տենց սարը չեմ կարմակա։ Ոտերը, ձերքերը, մանավան տես, որ մի քիչ եղանակը վատը։ Ես առանց ինգի քրենք, թոքերի փորբոքում կստանանք, ապերը։ Ձեր համար կանայք։ Բայց մեր թարստը չլել նվագենք։ Թարը չկա, բայց կարանք երկենք։ Հա։ Նավայ։ Ինչի չէ։ Ինչ երկենք։ Ինչ երկենք, ասա։ Սարի հողին մերն է։ Սարերի հովին է մերն է։ Հովին մերն է, հովին մերն է։ Իմ յարի բոյին մերն է։ Բոյին մերն է, լինոն է կամեն։ Մի տարի է չեմ տեսել, տեսնողի աղաչին մերն է։ Մի տարի է չեմ տեսել, տեսնողի աղաչին մերն է։ Կայնել եմ, գալ չեմ կարող, Գալ չեմ կարող, գալ չեմ կարող, ուզում եմ, տալ չեմ կարող, տալ չեմ կարող։ Ժամանակ ափսոս է, իզար ծյորկի են տեսնել բան ոնց, տեղ կա բազուկ, որ բորշի անկոկտելի հներից է կարտոցյանց համար մասն է, նաև կա գազար, առա դա եսի մերնել ուրը չգիտեմ էլի,
Spasek, hele? Spasek, teste hei na. Spasish. Pasi e da hei na lizem. Mi-a avut limbiz. Escomari. Eskeza. Sergei Jan, eskes shat sirum em, du lavnes. Yerpek ches asel vor du in sirum es. Da eti ta tesneluts heto gides, inch kan siretsi kes. Lav, es amen inch parza, bats onak du berel es sens mi hat Sunt mi-a delar kicine, ce e galeru? Este în bana, eli? Lătonat, ce? Să răscați doșicnele în haveri. Să răscați havi doșere ale lui. Vă vreți să vinci hava, să-ți doșere să răscăm. Înseamnă că să răscăm în oricum, te închinci aia. De câte ai zis. Iar nerca asta mi-a cam zis Demel Production-i recavarna. Spuneți-mi, sari tatălui bolor nerca aia sunt mere. Ingna, cazma, kerpum. E մենք շատ ու շատ պլաններ ունենք իրար հետ, այո, դե կանչել եմ մի քիչ քծնեմ, էլի, պրոդյուսեր մարդը ասեմ, մենք ցանկ ու լավն է, մենք կերակրեմ, այս պրոդյուսերները ուտելու համար մեկ են. Ես էիք ուզում. Մի անգամից ասեմ, Հարութ Մովսեսյանը Լալա Մնացականի Նանյանի ամուսինը չի. Այդ վաղուց գիտեն արդեն բոլորը. Սա չգիտեն, դա ցավը տալ եմ, իմ մոտ ջահել են սա. Բայց գիտեք, թե իսկական դեպք է եղել, ուրեմն տարիներ առաջ էր. Մեկը մոտեցավ շուկայում էինք, ինչ մեկը մոտեցավ սենց հարեց։ Ամուսինը ո՞նց է։ Ասցի լավ է։ Հա Հարութը շատ լավ է։ Ասցի հա, բայց Հարութը իմ ամուսինը չի։ Այ աղջի, ես լավ գիտեմ թե դու։ Թե դու։ Ոնակ չորացած ռեհանը շատ համով կլինի։ Շատ, բայց ուղղակի բորշի հետ կարող է չսազի ինձ ասում, չգիտեմ։ Ուզում ես գցենք տեն անկանք ես մա։ Չէ, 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 ես գո, էսա քո քո ստեղծագործությունն է։ Հանկարծ մի բան են չստացվի, կասես, այ, դուսա։ Հա, Յանիկի հաճացող ունես վրետ, ես եմ դի ասեմ։ Հա։ Արինի բաժակ բախմենք եւ հիշենք մեր հովանավորներին։ Ուրեմն մեր հովանավորն է ծրագիրին։ arliam.com կայքը։ Որի միջոցով կարող ես պատվիրել այս դուրգինիները, նաեւ օդեվի մրգովիները, օդեվի կենաց ջուր ֆրանսերեր։ Եվ բաներա։ Վայ, հայկական բրենդին, հայկական բրենդին, այո։ Յարը սասած գնա սարը, սնձի, սնձի, գացի սարը, ոտս կպավ, գնձի, գնձի, յարը սասած գնա սարը, սնձի, սնձի, գացի սարը, ոտս կպավ, գնձի, գնձի, Ախն եմ փոքրիկ է տոտիկներին հարկավոր է կոշիկ կոշիկ որ իմ փոքրիկ է տոտիկները էլ չեմ դի փուշիկ փուշիկ Ախն եմ փոքրիկ է տոտիկներին հարկավոր է կոշիկ կոշիկ որ իմ փոքրիկ է տոտիկները էլ չեմ դի փուշիկ փուշիկ Հերքա շատ եղավոր Չէ հա ու շատ ողջունելի է շատ ուրախ եմ որ ձեռնոցներով եք կտրտում որովհետև Ես հետևում եմ տենց շատ բաներին, բլոգերների, ովքեր բլոգերներ չեն, խոհանոցային հաղորդումների, ովքեր իրենց մեր նման փրչոտ ձեռներով բան պատրաստում են ճաշեր։ Եթե դու քո համար ես պատրաստում, հա, հա, հա։ Բայց եթե պատրաստում ես մարդկանց համար, ովքեր որ պիտի ուտեն քո ձեռքերի պատրաստած ճաշը, պետքա այսինքն ինչ-որ մի հատ բան ունես, որովհետև արի ընդունենք, որ շատ հնարավոր է, որ դու 100% նոր ուրիշ բաներ ձեր տալի ասենք։ Հա, ասենք ձվերի, ձվերին էս ձեր տալի։ Հա, հավկիտներին։ Հա, իսկ հավկիտը դա ասենք էս ձվերը դա ձեր տալի։ Շատ հաճախ եք ձեր տալի ձվերը։ Բավականին։ Սարիս, այ լավ է, ես։ Յոր ջան, ես դա տարկա ձեռն չեմ եկե բարի երեկո։ Դա ինչ զարգացած, այդ ինչ ես բերել։ Նվեր նոր տարվա նախաշեմին։ Լիվչիկա։ Չէ, լիվչիկ չի, իրոպե սպասի։ Էս քեզ եմ բերել։ Տես, կոչվում է ներկիր ինքդ, այս մեկը ես եմ ներկել, այս մեկն է դու կներկես։ Լավ, Լուիզա ջան։ Չէ, բայց այդքանով չի սահմանափակվում։ Մի րոպե, մի րոպե։ Պոպիտ։ Ինչի՞։ Պոպիտ։ Այս Աննայի համար եմ բերել, որ նervերը հանգստացնի, դե բնականաբար քեզ հետ ապրելով նյութերը տեղի են տալիս, հա։ Պոպիտ։ Մեկ էլ փուճուրի համար, Լիզուն։ Եխ։ Այն ինչ լավն է։ Ահա, հա, այսին բանսա։ Մի խոսքով շատ երիտասարդ են, գնացինք Ամերիկա, և քանի որ բոլորը տղամարդ էին և Լուիզան միակ կինն էր մեր դերասանական անձնակազմում, ինքը ասեց յո ժարի քո հետ միասին վերցնենք համարը, որև դու հետո գնալու ես քրոջը տանը մնաս, Ամերիկան դեզ բարեկամներ ունեմ, չէ գիտեք։ Այդ համարը կմեկը մնա մենակից, դե ուղիշ ուտա համարդու հետ չեմ մնաս, հա Լուիզան հարդ չկա։ Այդպես էլ արեցինք, ռեսեպշնում ուրեմն պայմանավորվեցինք, որ ես ու Լուիզան այսինչ համարում ենք մնում,
Եվ այդպես ես գնացի իմ գործերով, մի քանի օրից պետք է վերադառնայի էլի համար բան էի մոռացել, չեմ խանում ճամպրուկներ ինչ-որ մեկը։ Հա, պետք է ասեմ, որ երկու ճամպրուկ էիր վերել դու, մեկը տարար քրոջդ տուն, մեկը մնաց համարում, որտեղ այդտեղ ներկայացման շորերն էին, մի խոսքով կար, հա, պետք է ինչ-որ բաներ փոխել։ Մի երկու բաներ կար, որ պետք է ինչ-որ մեկին փոխանցեի, բան ասի համարում թողեմ։ Գալիս եմ, բայց ահա որ jet lag-ա մոտ է, ասենք քունը ստանում ա սարսափելի, ուշը գնում ասի Լուիզան ի՞նչ կլինի, դու մինչև դզվես, Լուիզանը պետք է դուս գանգերի ու պետք է զանգեր գնար, ասի ի՞նչ, ասի ես մի քիչ պարկեմ հանգստանամ էլ, եւ ահա յոժը։ Ես ասի յոժը, դե քո համարն էլ ա այս հոմենակի համարը, չէ՞, այնտեղ ռեսեպցիոն գրածա, որ Սերգեյ Դանելյանը ապրում ա այս համ հանգիստ, օտան նման պարկի քնի։ Ասի պարկեմ, ես պարկում աչքս մի անգամից կպտում ու անջատվում, ով որ Ամերիկա գնացել ա գիտի, ասենք 12 ժամ որ փոխում ես մի անգամից ուշը գնում ա էլի։ Քնած է։ Մեկ էլ տեսնեմ ինչ, աչքերս բացնում եմ Լուիզայի դեմքն ա դեմս ու գոռում ա, «Յոժ, շուտ արա զարթնի, եկել են, դուրս ծեցում են, ես զարթում եմ մի անգամիտը սվայ աստված ջան, եկել են, բայց ու մտնում եմ կրավատի տակ», ըստ ռեֆլեքսի, մեկ ես պատ, «Ո՞ս է կրավատ, դու սարի գժվել ես կրավատի տակ, ես դուս եկաս, ուր գրամ, Լուիզաս հա ուր գրամ, դուրը բացը մտնեմ վաննա, ես պատ, այդ տղան դուրը բացարա, շուտ է դուրը բացը մաս, աղջի ինչ ա եղի, ով ա եկի, չգիտեմ ով եկի, ես պատ, դա եմ դու մեծ ֆրմ ես, դեպիլ ես խես պահակվում, շուտարա, որը վայ եմ դեպիլի ես եմ ասաս, ասեցի պահակվեցի, այդ քեզ բան, ով խայտարակ ես տաղ չխեմ պահակվում իսկապես, հա, ինչի են պահկվում, հետո քանի որ այդ մի 10 րոպե մենք լավտի ծաղացինք, չգիտեմ բան արեցինք, հետո հասկացանք, որ դուրը շարունակում են, մենք 10 րոպե չենք բացում, հիմա շարունակում են ծեծել, ասել լավ, հիմա եթե բացենք, չեն կարա բացատրենք, ինչի՞ չեն, ասել լավ, գնամ բացեմ, ասում այդ ուր ես բացում, 10 րոպե չենք բացեմ, մարդը ի՞նչ պիտի բացատրես, Շարելի, հասկանում եք, հասկացաք, ինչ շար։ Ես էլ մտածեցի ընկերուիս լրիվ ուրիշ մենտալիտետով հեսա հաստատ լրիվ ուրիշ ձևով այդ ամեն ինչը պատկերացնելու ֆանտազիայով մի խոսքով։ Մեր պարսկահա ընկերուի, հա, իմանում եք, եթե հանգած դուրը բացեր, տեսներ որ այս 10 րոպե ասրանք չեն բացում, բաբա, մե բան էլ էլա ուրեմն։ Հասարա, սյո քաշվան, կարա ի՞նչ պետք է անենք, Լուիզ ջան, բան։ Հիմա նստել եք ասել ասի բասի գոնե ծեցեն գնալ կամ էսի։ Իսկ ես պետքա գնամ, որովհետեւ ուրիշ տարբերակ չունեմ, այսինքն հերախոս չունի հələ։ Հերախոս չունեմ, այդ աղջկան կկորցնեմ, եթե հանկարծ այդ օրը չգնամ։ Հիմա ներքևից զանգ ա գալիս, ասում «Յոժ, խնդրում եմ, էլի ինչ որ ձեզ բան անի»։ Դե հա, հետո զանգեցին, զանգեցին ասի «Մարդ ես, վերցնեմ, տեսնեմ կարողա պատահի մեր տղեկից մեկն ա կամ եսի միջնա»։ Մի բան տեսեմ շառնակությունն է, էլի ես բանկետի վերցնեմ, մեկ ես բան, «Բարև ձեզ, շատ ներողություն, հա Լուիզա Ներսեսյանի համար»։ Ասի, «Ա, մարդ, նոմո, պրկե սինյորա նոլո սալուտարե, պրեգո, պրեգո, սինյորա նոլո»։ Ու կախեցի սեցի։ Արա, ասի, «Սով էս էլ իրանք են ալու, ի՞նչ պետք է անենք»։ Խայտարակություն, ոչ ինչ ժողում է։ Մի խոսքով վայ։ Մեկ ելար էլի դուրը ծեցեցի, ասի «Սյո Լուիզ, կներես պիտի բացեմ»։ Դուրը բացեմ, տենամ մանուկն ու մանուկը ու բարուժը։ Հիմա բարուժենց պատմել են։ Ա, չհասկացա, կարա մի ժամա դուրը ծեցում եք, ի՞նչ եք բացում։ Կարող ես ինչո՞ւ մի բան կա։ Դե մի արի անասունների բացածը ոչ մի բան չկարա։ Պրոֆեսորներ բարձեն։ Հասկանի, հասկանում եք, շարը ոչ մի բան չեմ արել, ժողովուրդ ջան։ Պարկել եմ աչքս կպելա, անգել եմ ոչ։ Ձևացեղը տեղինա։ Տոտիկ, տոտիկ, աչքս վերին կեղինա, տոտիկ, տոտիկ, ձևացեղը տեղինա, տոտիկ, տոտիկ, աչքս վերին կեղինա, տոտիկ, տոտիկ, ախի մեն փոքրիկ եմ, տոտիկ է ներինը հարկավոր է, կոշիկ, կոշիկ, որին փոքրիկ է, տոտիկ է ները էլ չէ մտնի, փուշիկ, փուշիկ, ախի մեն փոքրիկ է, տոտիկ է ներինը հարկավոր է, կոշիկ, կոշիկ, որին փոքրիկ է, տոտիկ է ները էլ չէ մտնի, փուշիկ, փուշիկ, շառնակի հունցել, օքեյ, Շարոնակի հունցել, շարոնակի հունցել, լա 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 հունցես փողից։ Հեսա բանը զայնային օպերատորը գժվի ամեն անգամ ձերս կրակլան, մի անգամ պիտի չասնում ամա։ Գնաս երեք, մրցում պիտի կպրենք, ով ավելի շուտ կանի։ Մեծով թե փոքրով։ Չէ, մեծով, մեծով։ Դու սա ես, այո, քեզ դա ավելի շատ ասում։ Գնացինք։ Հետո ի՞նչ կապ է, հլասա։ Ո՞նց ցավը տանեմ, դու ասա։ Ալա գալա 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 գալա։ Դու ասա, կոմո դիսկա։ Վերջի 10 շատ ալա գալա։ Լավ էլ յոշ։ Ես պրծա։
Անձրոցի չկասել քո։ Չէ, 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 նորմալ է, նորմալ է։ Ահա, սեղանը մաքրեցի։ Ես նոր մաքրեցի, ապա։ Բայց ի՞նչ անեմ, ստանեմ որ քնիկ չկա, դու պետք է անես։ Քնիկը դրա բայը։ Է, շուրջա ջան։ Լավ, լավ, դարձրի մի թաղ։ Այս հողոքները տեղա։ Արալը բիլյանը սենց։ Բախտ է, բախտ։ Տոնացար ջան, տոնացար, իմ սիրուն է սու պայցար, ես ինչ լավն ես, ես ինչ լավն ես, չորս կողմը լույս սու պայցար, ես ինչ լավն ես, ես ինչ լավն ես, չորս կողմը լույս սու պայցար. Mary's boy child, Jesus Christ was born on Christmas Day. В лесу родилась елочка, в лесу она росла. Зимой и летом стройная, зеленая была. В лесу родилась елочка, а кто ее родил? Четыре пьяных ежика и Гена-крокодил. Четыре пьяных ёжика и Гена-крокодил. Jingle-bells, jingle-bells, jingle-all-the-way. Oh, what fun it is to ride in one-horse open sleigh. Jingle-bells, jingle-bells, jingle-all-the-bell. Oh, what fun it is to ride in one-horse open sleigh. Здравствуй, Дедушка Мороз, борода из ват. Ты подарки нам принес, и дорос горбатый. Нет, ребята, не принес, денег не хватило. Так зачем же ты пришел, снежная мудила? Джингл-белл, джингл-белл, джингл-белл. Mary's boy child, Jesus Christ was born on Christmas Day. Horstone, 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 հավաքենք մեզ ու միատ հոգ մաղթենք ուրես տարիք։ Մեր մողանանք հետ կանք։ Շնորհավոր ամանոր և Սուրբ ծնում։ Եվ գտալով ուտում։ Իր այսկական անունը եղել է Կոկորդիլոսի տանձ։ Ուղղակի հետո մարկետինգի տեսակետից տեսան չեն կարողանում սա լավ վաճառել։ Եթե ավոկադոյի, այսպես ասած, ռասկրուտկայի վրա 100 տարի աշխատել են մարկետինգ։ Ես ճիշտ ասած, իմ ինքնագնահատականը բարձրացավ, եթե կոկորդիլոս տանձ է սա, ապա ինչ վերքս թաքցնեմ։ Այս վերջին կընտիրները ձեռք են բերել, վերջին 44 պատերազմը։ Երբ որ մարդը վերջապես եկավ տուն, 44-ով ոչ մի նուր չունեին, ոչ մի նուր չունեին գոհարը 44-ով, մեկ էր ասում, դու ասում ես, չէ՞ զանգեմ իհարկե, դու ուտեցում ես, դու ռուբացում ես։ Չէ, բանալիով բացեց, ո, այնքան շոկինի։ Հա, ես նենց ես չի հավատում, որ եկել է, լուրջ չի հանգիստ։ Լուր, ամենից ծաղալն է գիտես, որ նոր ասենք, թե ես եմ վիվացել, ես ինչ-ի բաժանորդն անհասանելի, Ղարաբաղ Տելեկոմն է, ուր չի զանգում, իմ ձենով ասում է, որ բաժանորդն անհասանելի, որ լուրջ, ավելի վատ չզանգի, որ ինձ անջատում է հեռախոսը, ավելի վատ չզանգի, չի մանա, էլի, որ ինքը ընդեղա ու լուրջ ունի, ընդհանրապես լուրջ ունի, բայց ամենաուժեղը, որ որ ասեմ հումոր կունենա տղամարդը եկելա, ես ինձ լացակումած, ոս ինձ փաթաթվել եմ, ասեմ, ոհոմ, քեզ պետք է տանել հոգեբանի մոտ, որ այդ հետպատերազմական դեպրեսիայից հանենք քեզ, նայեց ինձ համ, այ քնիկ ինչ հետպատերազմական դեպրեսիա, 20 տարի քո հետ եմ ամուսնացել, անացի մեկա գնավայնի, այդ այդ իրա մարավելի ահավորա, քան 44 օրի պատերը, շատ ծիծաղալ, հիմա ծիծաղում եմ իրականում, բայց դեն ժամանակ շատ դաժան էր, չէ, Հանի մանկուցիր։ Մենք մեզ զվուկավիկների շատ սիրում ենք։ Զվուկավիկները միշտ ձայնային օպերատորները միշտ կրակտեն են գնում մեր ձեռը, որև գորում ենք։ Հենց հիմա որ նկատենք, պարզապես ինքը թրաշկա երեսին։ Այսքան թափելա։ Այսքան տեղից արուն է գալի հիմա, հետքո գորալուց հետո սենց արուն է գալի։
Այնպես որ խնդրում եմ զգույշ գորացեք։ Իրա մոտ այսքան տեղից է արյուն գալիս։ Հա, իրա մոտ կուսական ականջներ են, այո, կուսական ականջներ են։ Ամեն ինչ քաղաքականացնում ենք, Սերգեյ, ահա կուսական, հա, դա։ Ուր է քաղաքականություն։ Անդան ինչա։ Հիմա ոնց է բանիքի դա եկած ունենք, սենց սպասում ենք ինչա տեղի ունի։ Քանի տարեկան էր։ Քանի տարեկան էր այս հավը։ Քանի տարեկան էր այս հավը։ Իսկ տնական հավ էր, թե խաղանցից գնված։ Ապե տնական տուն բերելու հավ էր ախպերս։ Տուն բերեցինք հիմա։ Տուն բերեցինք ու կերանք։ Վերջացավ։ Հա, ես միշտ ուգում եմ, բդի կույս տնական հավ լինի։ Հա, անպայման։ Էդ ինձ մար կարևոր է։ Բյուրքը։ Հա։ Հին ավանդույթները հայկական չի մնացել։ Ահա, 100%։ Հա, հեսա հետ, հեսա ակնուրը կարմիր խզոներով գալու է։ Չես էլ հարցում, էս ո՞վ է սարքե, էս ի՞նչ է, կայնել էր քեզ համար։ Անտատ ուզում ես գլուխդ գովես։ Բաո գլուխը գովամ, քոնը։ Դավիթ էլ։ Ինչ արեք ամբողջ կյանքում որ։ Հələ տես Դավիթի ինչ հետաքրքիր։ Հələ միած բացի ուրակ Սահյան գտի ինչ է սարի, որ դու ես գլուխը գովամ օրնակ։ Ասա։ Ներկայացումներ, փառատոներ։ Ես ներկայացումներ չեմ արել, փառատոներ չեմ արել, հա։ Ոչ իման չեմ արել ես, հա։ Ստավել եմ։ Լավ, կտավել եմ, միաս ասել եմ, անջատի կամերան էսա, որ մենք դեռ հեսա այզինա դասել եմ այս։ Հլնա։ Որը սարեվան ամենակամ զզվստում ասես գիտես։ Արա, մի մորած եկել ես ինձ։ Կրակն անգե ձեռը, չէ՞ որ պրովոկացիա պետք է անես։ Ընկել եմ քաղաքացիական ակտիվ քայլին։ Կարմրի։ Լավ չեք, հա, հետո ոնց է։ Ախպեր ջան, լավ եք, զորով վզում ես ախ, սուրո ջան, դա չի կարելի, հասկանում ես, զորով գիտես, չէ՞ որ ասենք ես իմ տարածնա, ո՞նց է չլինի, ես հետո դու տակ ես տալու բալի ջան։ Ես չի որ եթե դու հյուր ես, ուրեմն ես պետք է ես դերանս թագեմ, սպասեմ ոնց է ֆռռում վրես, Դավիթ ջան։ Ոտենշի ասա։ Ոնտերը դու ես, Սերգեյ ջան։ Ինչ ես ուզում։ Ոչ իման, արդեն ինչ որ ուզեմ ունեմ։ Գործը տարա։ Լավ կարմրելուց հետո շրջելու ենք։ Ջող ջան, ես Սուրեն ջան, դա տոկուտ դուր։ Լավ կարմրել է արդեն տակը, ոնց ես կարծում։ Չէ։ Չէ, լավ, դեմ Սուրեն ասման չէ որ ոչ ծեվա եղել է, գիտես ինչ եմ անելու այս զուկը։ Գիտես։ Ես ասում եմ, չէ՞։ Ես ասում եմ, չէ՞, չգանք ես նկարահանում։ Ես առաջարկում եմ կրակի մոտ համախմբվենք եւ մի երգ։ Երգ, հա։ Զարթնիլա։ Զգում ես, չես այնտեղի մակարդակը զգում ես։ Ահա որ տուտավալ եմ։ Ահա։ Դեպիլարս սիոմը դիշոնա, դու ապուշ ես արա։ Խես խփում։ Բայց դուք դուքս դուք լսեցի լուրես խփել։ Ուր այն տապորը։ Քեզ Ռասկոլնիկով մի ես գա, այդ տապորը գիտես, թե ինչ կանեմ։ Բաս գելոք մնա։ Վերջի հաղորդումն ես ուզում, հա, որ լինի։ Չէ։ Աման է տոտիկը, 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 փրճոտը, տոտիկը, մեջքիցը, տոտիկը, շատ խորոտիկ, տոտիկ, տոտիկ, աման տոտիկ, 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 փրճոտ, տոտիկ, մեջքիցը, տոտիկ, սդիս, մոտիկ, շատ խորոտիկ։ Տոտի, տոտի։ Փրճոտ տոտիկի խորոտիկը որնա չհասկացանք, երբ այն որ մեջքիդ գոդի գալի դու։ Լավ։